Այս մեր այս հիմիկվա այստեղի ակցիան կայանում է նրանում, որ մեզ առ են համարում, բարի չեն գտնվում, իջնեն ներքև մեր հարցերին պատասխանեն, իսկ խնդիրը սենց է, որ բոլոր փաստաթղթերը ուզել են, հավաքել ենք, տվել ենք, հիմա ասում ենք ինչ փուլում է, իրանք էլ մեզ ասում են, որ կառավարությունը ասում է պիտի քաղաքապետարանը տա այդ նախագիծը, նրանք էլ ասում են պիտի կառավարությունը տա։ Վերաբնակեցման նախագիծը պիտի լինի վերաբնակեցման նախագիծ, որը որ չեն տալիս։ Չգիտեմ, ձգձգում են, այո, վթարային շենքերի 4-րդ կարգ, եթե ոչ արդեն հիմա 6-րդ կարգ, չգիտեմ, ժողովրդի վիճակը շատ վատ է, շատ-շատ վատ է, ու եթե չեք եղել մեր շենքում, կարաք գնաք տեսնեք, մենք մնանք ստեղ, որ չասեք սուտ են ասում, կարաք դուք էլ գնաք տեսնեք, շենքերի տակից ջրեր գնում։ Լքելու հրաման այսինքն տրվել է, սակայն վերաբնակեցման հարց չի լուծվում, ես ճիշտ Չէ, շենքերը լքելու հրաման չի տրվել։ Մեզ ասել են, որ պիտի վերաբնակեցում լինի։ Ու սկսենք, եթե քարոզարշավներից սկսենք, Տիգրան Ավինյանը մեզ ասեց՝ մի փոքր համբերեք, շատ-շատ տարի ու կես։ Այդ տարի ու կես արդեն հեսա 2 եւ ավել 3 տարի ա լինում, ու այդ հարցը մինչեւ հիմա չի լուծվել։ Ու չգիտեմ, երբ որ հերթը հասավ, որ պիտի արդեն այդ վերաբնակեցումը լինի, դառավ բարդ պրոբլեմ, չգիտեմ, դե մեծ գումարների ծախսերի հետ կապված, մինչևից այդ ամեն հարցերը լուծվեց, ու այս վերջում էլ տեղեկացանք, մոտ 2 շաբաթ առաջ տեղեկացանք, որ երկրի թիվ 1 մարդը հրաման ա տվել, հանձնարարական ա տվել, որ այդ հանձնարարականը չգիտես ինչի չի կատարվում։ Հիմա դուք ում հետ եք ցանկանում հանդիպել եւ ձեր խնդիրը ներկայացնել։ Մեր գործերը ես ինքս բազմիցս դիմել եմ, դիմումները տվել եմ, պատասխանները կա, որ գտնվում է փոխվարչապետի գրասենյակում։ Արդեն վերջին տվյալը դա եղել է հունիս, հուլիս, իսկ ամենավերջինը եղել է նոյեմբերի 10-ին պատասխան, որ գտնվում է այդ ամբողջ ամիսները, որ ես ասում եմ, դրանք բոլորը եղել են Տիգրան Խաչատրյանի գրասենյակում, ու 5 ամիս այդ հարցը չի լուծվում։ Ու 5 ամիս այդ հարցը չի լուծվում։ Հիմա այսօր եկել ենք, որ իմանանք ինչի չի լուծվում այդ հարցը մինչև հիմա։ Ոստիկանը նշեց, որ դուք կարող եք ներս մտնել, հիմա ներս եք մտնել։ Հա, որովհետև մենք ներսում բոյկոտեցինք, աղմուկ աղաղակ արեցինք ներսում ու դուրս եկանք, փողոցը փակեցինք։ Փողոցը փակելուց հետո ես մինչև ներս մտա մի հարց կար ճշտելու, ասեցի գոնե մի հոգի, ես ինքս մենակ հանդիպում լինի, գոնե ես դուրս գամ, մեր այսքան ժողովուրդը իմ երեսին ա նայում։ Ասեցի դուրս գամ, հասկանանք ինչ ա, էն էլ ոնց հասկացանք, ես մինչև դուրս եկա, արդեն բացել էին ճանապարհը, հրել էին իրան։ Լավ չեմ զգում, իրոք լավ չեմ։ Հա, ինձ ոստիկանները քաշքշեցին, ես ինքը շաքարով հիվանդ եմ։ Առավոտվա 11-ից մենք ներսում սպասում ենք համբերատար, մի հատ ձեն չենք անել, հեսա 20 րոպե ա, 10 րոպե ա, ձեզ կիջնեն կպատասխանեն փոխվարչապետի սենյակից։ Ոչ մեկ չիջան, ոչ մեկ։ Հիմա էլ հրահանգ ստացան, մի պահ ոստիկանները մեզի օգնեցին, կանգնած էին շարքով, հետո էլ երևի հրաման ստացան, որ քաշքշեցին մեզի, անձամբ ինձ։ Ժամը 11-ից մինչև հիմա չեմ բարեհաճում։ Լավ, թող իջնեն, թեկուզ բացասական պատասխան, բայց թող չարհամարեն։ Թող չարհամարեն։ Իջնեն ասեն, գիտեք ինչ կա, չի լինել, չեմ գալիս, չեմ անում կամ չգիտեմ, ինչ որ մի պատասխան։ Բացասական կամ դրական պատասխան տան։ Այսինքն դուք այստեղ եք առավոտյան ժամը 11-ին, Այո։ 3-ն է։ Այո։ Ձեզ սպասեցրել են, պատասխան չեն տվել, այնուհետև քաշքշել են, փողոցն են բացել։ Հա, ահա։ Քաշքշել են, փողոցն են բացել ու ասենք ամենավատը որն է, որ այս կարգի առ են համարում ժողովրդին, թքածուն են։ Հա, եթե հիմա մենք ներս մտնենք նույնիսկ, ասենք, ու չաղմկենք, միևնույնն է, ներսից ինձ նոր պատասխանեցին, որ չեն պատասխանում վերևի ոչ մի հեռախոսազանգ։ Ոչ մի զանգ չեն պատասխանում։ Դիմենք։ Դե չգիտեմ ում դիմենք։ Ես չգիտեմ, չգիտեմ вообще ինչ անենք։ Ում դիմենք, չգիտեմ։ Արդեն չգիտեմ, եթե թիվ 1 մարդը կարա հանձնարարական տա ու այդ հանձնարարականը չկատարվի, էլ ինչի մասին է մնացած հարցերը կամ մնացած ենթակայությունները։ Իսկ քաղաքապետարան դիմել փորձել եք, քաղաքապետարանից արձագանք չեք ունեցել։ Անցած հինգշաբթի օրը, Քաղաքապետարան տիրույթում է։ անցած հինգշաբթի օրը մենք էլի բոլորով ստեղ ենք եղել։ Ներքևի աղջիկը եկավ, հեռախոսահամար ուզեց, ասեց ձեզի այսօր կամ վաղը առավոտ կզանգեն, մի քանի հոգու կընդունեն։ Զանգեցին, հեռախոսով խոսեցինք, մենք էլ չգիտենք երբ կլինի։ 2 օր առաջ է Ամալիային տեղյակ են պահել, որ բանա, մեզ պիտի կառավարությունը կանչի քաղաքապետանին, իրար հետ նախագիծ մշակեն, բայց մինչև այդ ստեղից մեզ ասում են գնացեք քաղաքապետանից նախագիծը բերեք։ Մեզ ասել են, որ պիտի հանդիպում լինի բնակիչների հետ, որ հասկանա բնակիչը հասկանա, որ իր խնդիրը ինչ փուլում է հիմա, հարցը որ փուլում է հասել, ու մինչև հիմա արդեն 2 ամիս է եւ ավել, այդ հանդիպումը չի կայանում, չգիտենք ինչի, ուզում ենք դա հասկանանք։ Նախ առաջինը, որ հանդիպում ինչի չի լինում, երկրորդը ինչով են զբաղված, որ այս 6 ամիս այդ նախագիծը չեն կարող մշակեն, եւ երրորդը, որ թիվ 1 մարդը հանձնարարականը տվել է ու չի կատարվում։ Ինչի համար։ Հիմա ինչ եք նախապատրաստվում անել, ինչ քայլեր Ոչ մի ձև մեր ձենը չեն կարող բարձրացնել։ Եվ չգիտենք էլ արդեն որտեղ դիմենք, ում դիմենք, որ ձայնը լինի հասանելի։ Ինչ անենք, վերմակ դոշակ առնենք, գանք ստեղ նստենք։ Ինչ անենք, ոնց անենք, դե ասեք։